Էլեկտրաէներգիայի թանկացման դեմ պայքարող ակտիվիստները հայտարարում են, նախագահ Սերժ Սարգսյանի հետ երկխոսության դռները չեն փակում, պատրաստ են հանդիպել, սակայն մեկ պայմանով, ասում է նախաձեռնության անդամ Մաքսիմ Սարգսյանը. Բացառությամբ այն դեպքում կլինի, եթե կլինեն ուղիղ եթերապահովող լրատվականներ. Արդեն 4-րդ գիշերը Պողոտայում անցկացնող ցուցարարներին առավոտյան այցելեց Հայաստանի ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը, շրջեց Պողոտայով և կրկին խաղաղության կոչ արեց։ Պատասխանելով ազատության հարցին, հնարավոր է, որ նախագահ Սերժ Սարգսյանը ընդունի ցուցարարների պահանջը և համաձայնի ուղիղ եթերում նրանց հետ հանդիպել, ոստիկանապետը հայտարարեց. Թե պահանջներ երկրի նախագահին պահանջներ չեն դնում, ընդունում են, պահանջներ չեն դնում, եթե այսպես, ուրեմն այդպես չի լինում, այդպես արդար չի։ Երկրի քաղաքացին, երկրի նախագահին, երագույն գլխավոր հրամանատարին, երբ կանչում է երկխոսության, չեն ասում, որ միայն այսպես կլինի, կամ այսպես կլինի, կամ այսպես կլինի։ Բայց այդ երկրի քաղաքացին է նախագահին ընդունում, ինչու՞ չի կարող պահանջել։ Երբ հարցը գնում է կոնկրետ խնդիրը լուծելուն, երբ երկրի նախագահան ձեռք է մեկնում մի օր, երկու օր, ասում են կամ այսպես կլինի, կամ այսպես չլինի, խոսում են նրա մասին, որ չկա դեռ ծրագիր և չկա դեռ խոսելու բան։ Նախաձեռնության անդամներն ասում են, իշխանությունները մեր ծառաներն են, դա արդյոք չի նշանակում, որ նախագահը պարտավոր է լսել քաղաքացիների պահանջները, ազատության այս հարցին էլ ոստիկանապետը հակադարձեց։ Եկեք այդ բարեկապակցությունները, իշխանությունները ծառաներ են, այսինչ են, այնինչ են, մենք ծառա չենք, մենք ծառայում ենք, վայ նրան, ով մեզ նոքարի տեղ կդնի։ Բաղրամյան Պողոտայում շարունակվող նստացույցի մասնակիցներն այսօր իրենց պահանջներն ավելացրել են ևս մեկով։ Էլեկտրաէներգիայի թանկացման որոշումը չեղարկելուց բացի, ոչ թալանին նախաձեռնությունը պահանջում է պատժել բոլոր ոստիկաններին, ովքեր անօրինական կերպով հունիսի 23-ի առավոտյան Բաղրամյան Պողոտայում ծեծի ենթարկեցին խաղաղ ցուցարարներին, ինչպես նաև նրանց անօրինական հրաման տվողներին։ Ի դեպ, Բաղրամյան Պողոտայում ոստիկանապետը նաև երիտասարդներին հորդորեց չընկնել գերտերությունների խելքի, չմանրամասնելով, որ երկիրը նկատի ունի և ինչից պետք է զգուշանալ։ Գերտերությունները փորձում են միջամտել։ Գերտերությունները իրանց շահերն ունեն, իրանք գերտերություններ են, մենք պետություն ենք փոքրիկ, գերտերությունները իրանց կարող են թույլ տալ խաղալ փոքր պետությունների, հա, ճակատագրի հետ, փոքր պետության ժողովուրդը պետք է իմաստուն լինի, մենք իմաստությունով պետք է գերտերությունների տխմարությունները հաղթահարենք և անցնենք առաջ, այնպես որ մեր պապերը ոնց էին ասում, եղում գունեք, գլուխները քորեք։